Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, Հանրային Տիրույթում պարբերաբար վերսկսվում են պետական համակարգում աշխատողների, բայց մասնավորապես բարձրաստիճան պաշտոնյաներին տրվող պարգևավճարների և վարձատրության մասին խոսակցությունները։ Չեմ կարող անարձագանք թողնել հնչեցված կարծիքները և հիմա հերթով ձեզ ներկայացնեմ մեզ համար տեսանելի խնդիրը և նաև արձագանքեմ դրա շուրջ եղած քննադատություններին։ Բայց եւ հասկանալի պատճառներով խնդրի լուծումներին ստիպված ենք անդրադառնալ Հայաստանում համավարակի բարեհաջող հաղթահարումից հետո միայն։ Մինչբուն ասելիքը հիշեցնեմ, որ ազգային ժողովի աշխատակազմի շուրջ 700 աշխատակիցների և պատգամավորների ապրիլ-մայիս-հունիս ամիսների պարգևատրման ֆոնդն ամբողջությամբ փոխանցվում է կորոնավիրուսային վարակի կանխարգելման համար բացված գանձապետական հաշվեհամարին։ Կառավարությունում նույնպես եղել են բարձրաստիճան պաշտոնյաների վարձատրության կրճատումներ, այս պահին այլ հրատապ հարցերին լուծում տալու նպատակով։ Եվ այսպես Հայաստանում կա պետական համակարգի աշխատակիցների արդար, այսինքն համաչափ վարձատրության հարց։ Նկատի ունեմ ոչ միայն բարձրաստիճան պաշտոնյաների վարձատրության հարց, այլև ամբողջ համակարգի վարից վեր։ Երբ խոսում ենք բարձրաստիճան պաշտոնյաների վարձատրության մասին, շատ արդարացիորեն հնչում է քննադատություն, որ այդ հարցը պետք է դիտարկել այլոց, նաև պետական համակարգի ներսում և այլ հանրային ոլորտներում աշխատողների, ուսուցիչների, բուժաշխատողների, իրավապահ համակարգի ծառայողների աշխատավարձերի բարձրացման համատեքստում։ Իհարկե, դա ամենաարդար մոտեցումն է՝ բարձրացնել բոլորի աշխատավարձը համաչափ և բոլորը միանգամից։ Շատ լեգիտիմ հարցադրում է և սրան իմ պատասխանը հետևյալն է։ Այս պահին կառավարությունը կադրային քաղաքականության հարց է լուծում, որի վերջնական նպատակը բոլորի բարեկեցությունն է։ Իրական կյանքից օրինակ բերեմ, առանց անուններ տալու։ Մի պաշտոնյա, որի աշխատանքի արդյունքում է նաև վերջին 2 տարում ավելացել համայնքային բյուջեն և ավելացել են մանկապարտեզների դաստիարակների աշխատավարձերը, հարազատ հոր առողջական խնդրի լուծման նպատակով ստիպված է մեկնել արտասահման գումար վաստակելու համար։ Կասեք, բայց շատ մարդիկ կան, որոնք ընտանիքի և հարազատների կարիքների համար արտագնա աշխատանքի են մեկնում։ Այո, բայց ով պետք է նպաստի այլոց խնդիրների ինստիտուցիոնալ լուծմանը, եթե ոչ հենց այդ նույն պաշտոնյան։ Կամ ով պետք է մշակի ու կյանքի կոչի համընդհանուր առողջապահական ապահովագրության համակարգը, որպեսզի ոչ ոք Հայաստանում իր ծնողների կամ զավակների կյանքի ու առողջության փրկության համար չմեկնի արտագնա աշխատանքի կամ չվաճառի վերջի ունեցածը։ Կրկին համապատասխան գերատեսչության պետական պաշտոնյաները այս դեպքում առողջապահության նախարարության։ Ուրեմն մենք չենք կարող թույլ տալ, որ այս հիմնարկներում աշխատողները ամեն պատահարի բերումով թողնեն քաղաքականության մշակումն ու իրագործումը և դուրս գան իրենց անձնական հրատապ հոգսերը հոգալու համար։ Ներողություն, ժամանակը սպառվել է, բայց իսկապես ուզում եմ ավարտեմ։ Կան բազմաթիվ ուրիշ օրինակներ, բայց նորից անուններ չեմ նշի, երբ նախարարները կամ փոխնախարարները ստանձնել են պետական ծառայությունը հրաժարվելով մասնավոր ոլորտում իրենց մի քանի անգամ բարձր աշխատավարձից, դա արել են գիտակցաբար ու ոլորտի զարգացման մեջ ներդրում ունենալու ողումներով։ Եվ իմ ասելիքային է, որ այսօր պետք է մարդկանց կայուն աշխատելու պայման ապահովենք, որպեսզի բարեփոխումները ի վերջո կանան և հարատև լինեն, քանի որ ոչ մի ոլորտ չի կարող զարգանալ մի քանի ամսում։ Եվ անշուշտ շատ ավելի արդար կլիներ, եթե բոլորի աշխատավարձը բարձրանար համաչափ և միանգամից, բայց դա այս պահին ռեսուրսների սղության հարց է և սուղ ռեսուրսների շրջանակում միջանկյալ լուծումների հարց։ Այս ճշմարտության վկայությունն այն է, որ հեղափոխությունից ընդամենը 1 տարի անց 100 հազարավոր ուսուցիչների, բժիշկների, զինծառայողների աշխատավարձերը բարձրացել են։ Բոլորովին չեմ համարում, որ արվածը բավարար է, դա ընդամենը 1 քայլ է այդ ուղղությամբ շարունակական գործընթացի ամենասկիզբը։ Իսկ խոսելով նախարարների վարձատրության հարցի մասին, բնականաբար նրանց բարեկեցության հարցը չէ, որ ես դնում եմ։ Եվ բնականաբար դա չէ այն մտահոգությունը, որով մենք ստանձնել ենք մեր քաղաքական հանձնառությունները։ Քննարկմանը մասնակցելով ես կադրային քաղաքականության հարցն եմ շեշտում, որի նպատակը քաղաքական բարեփոխումները առաջ տանելն է և հանրային բարեկեցության աճը։ Եթե բյուրեղացնեմ միտքը, ապա դա այն է, որ կառավարությունը խնդիր ունի կադրային քաղաքականության միջոցով լուծելու հանրային համընդհանուր բարեկեցության խնդիրներ։ Այստեղ մի հարց էլ կա, որին պիտի անդրադառնամ։ Կարծում եմ, որ արդարացի քննադատություն է նաև այն, որ մարդկանց համար տեսանելի չէ պետական համակարգում բոլոր աշխատողների վարձատրության համաչափ բարձրացման պլանավորված ռազմավարությունը։
այս քաղաքականությունները կրկին մշակում են առանձին գերատեսչությունները եւ գուցե կարիք կա որ դրանք ամփոփիչ ձևով ներկայացվեն հանրությանը։ Նկատենք նաեւ որ նախկինում բարձրաստիճան պաշտոնյաների վարձատության հարցը երբեք չի քննարկվել։ Մենք երբևէ հետաքրքրվել ենք որքան աշխատավարձ է ստանում պաշտոնյան, ոչ։ Ինքնըստինքյան հասկանալի էր, որ պաշտոնյաները իրենց աշխատավարձի հույսին չեն։ Նրանք բազմապատիկ ավելի ստվերային եկամուտներ են ունեցել, իշխող կուսակցության բիզնեսի կամ կոռուպցիայի հովանոցի տակ լինելով։ Հետևաբար նախկինում պետական պաշտոնյան կախյալ վիճակում էր իր կուսակցությունից, օլիգարխիկ կոռուպցիոն համակարգից։ Այժմ պաշտոնյայի գործառույթը հանրային շահի սպասարկումն է, հետևաբար նա մեծ հաշվով պետք է կախյալ լինի հանրային թափանցիկ օրինական միջոցներից։ Ուրեմն պետական բարձրաստիճան պաշտոնում կատարված աշխատանքի բարձրացության հարցը անձնական կամ կուսակցական հարց չէ, սա հանրային հարց է, և հանրությունը պետք է թույլ տա բարձրաստիճան պաշտոնյաների և պետական ողջ համակարգի աշխատողների բարձրացության հարցը լուծել համակարգային, ինչպես արդեն ասացի, համընդհանուր բարեկեցության աճի, հանրային ծառայությունների որակի բարձրացման և այլ բարեփոխումները հարատև դարձնելու նպատակով, բայց իհարկե համավարակի բարեհաջող հաղթահարումից հետո ամենայն հարգանքով նիստ ավարտված է։